Սիրելի հայրենակիցներ, երեկ հայ ժողովրդին ազդարարեցի։ Իրականում բոլոր ճանապարհները Հայաստանի պետքա բացվի եւ 30 տարի Հայաստանը բոլոր ժամանակները պայքարել է ապաշրջափակման համար։ Հիմա որ ասին, բայց տեսեք Ադրբեջանով գալիս է ցորենը, ժամանակին, դե դժվար է, շատերը չեն հիշի, փոքր են եղել, ժամանակին Թուրքիայով սիրիական ցորենը եկել է Հայաստան։ Բայց դա չի խանգարել, որ 93 թվականին Քարվաճառից հետո Թուրքիան փակի սահմանը, օդային սահմանը եւ այլն եւ այլն։ Հիմա որ ասում են, նայեք, Հայաստանի էկոնոմիկայի նախարարը ո՞վ է։ Իլհամ Ալիևը, թե Գևորգ Պապոյան։ Իլհամ Ալիևը Ղազախստանում Տոկաևի հետ հանդիպումից հետո ղազախների ի սիրուն ասում է, գիտեք, ղազախական ցորենը Ադրբեջանի վրայով առաջին անգամ գալու է Հայաստան, որից հետո Պապոյան Գևորգը կրկնում է Իլհամ Ալիևին։ Լավ, ինչի պետք է Հայաստանից չիմանային, որ ցորենը Ադրբեջանի տարածքով, բայց այդտեղ մի կարևոր բան կա։ Առաջին պահին տպավորություն էր, որ բանա, երկաթգծով գալու է, օրինակ, մտնի Իջևան, չէ, գալու է, հասնելու է էլի Վրաստան, Վրաստանով մտնելու է։ Այդ դիվերսիֆիկացիա, որ ասում եք, դիվերսիֆիկացիայով ցորեն կարայինք բերենք Ուկրաինայից, Ռուսաստանից, այստեղից, այնտեղից, այնտեղից, բայց էլի գալու էր մտներ Վրաստան, Վրաստանով մտներ Հայաստան։ Այդ փոխադարձության աչով էր, ժողովուրդ ջան, արդեն տևական ժամանակ Հայաստանի օդային տարածքը Ադրբեջանն օգտագործում էր։ Հետո 93 թվականին Թուրքիան է փակել։ Իսկ ինչ վերաբերում է այդ, որ ծամոնի նման կրկնում եք, կողմ ըլլալով դեմ կըլլաք։ Ես պատրաստ եմ։ Ինչի վրա պայմանավորում ենք։ Մեկդ, եթե հոդաբաշխ, ոչ թե SMS-ով ստացած այդ նախադասություն, ինձ բացատրի այդ ձևակերպումը երբ ա եղել, ոնց ա եղել, ում կողմից ա եղել, ես պատրաստ եմ ցանկացած ձեր պահանջ կատարել։ Ոչ մեկդ էլ չգիտեք։ Սենց կլիշե լսել եք ու լսել եք։ Պարոն Մանուկյան, ավարտեք, էլի։